այն գործընթացները, որոնք այսօր իրականացվում է, հատկապես այս վերջի զարգացումները կապված մագիստրատուրայի և ասպիրանտուրայի հետ, այդ տեղերի կրճատման առանց չէ տարեկետումով տեղերի, ինքնին գալիս է ապացելու մի փաստ, որ տարբեր կուսակցություններ, քաղաքական կազմակերպություններ ցանկացած առիթման են գալիս այնտեղ ներքաշվելու։ Իմ համար անկեղծ ասած զարմանալի էր, երբ որ սրա հետևում կանգնեց ժառանգություն կուսակցությունը անհասկանալի պատճառներով, ինձ համար անհասկանալի սկզբում, բայց հետո դարձավ հասկանալի, ուղղակի դա ևս մի առիթ էր, որով փորձում էին ժառանգություն կուսակցություն անունը հնչեցնել ժամանակ առ ժամանակ երիտասարդների շուրթերից, այն մարդիկ, որոնք իրականում ցանկություն էլ չունեն գիտությամբ զբաղվելու և այդ ասպիրանտուրայի ճանապարհը զուտ բոլորս հասկանում ենք բանակից ազատվելու խնդիրը, շատ հստակ հասկացան և ուսանողական այն մեծ խմորումները, որոնք փորձում էին պատրաստել ժառանգության մեր գործընկերները, ուղղակի չստացվեց։ Մենք չենք հերքել, որ ժառանգություն կուսակցության անդամ ուսանողները նույնպես մասնակցում են այդ շարժմանը, բայց ի գիտություն ոմանց, ովքեր շարունակաբար չեն ուզում հասկանալ, որ այդ ակցիան դա ազատ մտածող, սեփական իրավունքների և սեփական տեսակետների համար պայքարող մարդկանց երիտասարդ սերնդի ուրեմն նախաձեռնություն է, մենք այո հատուկ ընդգծել ենք, որ մենք ընդառաջ գնալով այդ շարժման այդ ուսանողների շատ-շատերի ցանկությանը, ոչ միայն այս դեպքում, այլ նաև բազմաթիվ այլ նախաձեռնությունների հարցով չենք ցանկացել։ Եվ կտեսնեք, ինչի դեմ է բողոքում, երկու բառով ասեք, որ ասպիրանտուրայի տեղ չկա, սահմանափակ ուսանողությունը բողոքում է, որ ձեր պրոտեժեներն են անցնում ասպիրանտուրայի տեղերով, ուսանողությունը բողոքում է, որ մագիստրատուրայի տեղերում պատգամավոր է, գնացեք նստեք ու տեսեք ինչպես է անցնում այդ ամբողջ գործընթացը։ Ճիշտ եք ասում, մենք Հայաստան Երևանի պետական համալսարանը խոր ժառանգության համալսարան չի, դա Երևանի հանրապետական համալսարանն է։ Մենք ոչ կարող ենք գնալ ընդդեմ, որ ուզենեք ձեզ թույլ կտա։ Ուրեմն ասեմ ձեզ, դուք ինքներդ եթե ուզում եք իմանալ ովքեր են խուսափում բանակից, կարող եք ձեր ռեկտորներից կարող եք պահանջել ասպիրանտուրա ընդունվողների ցուցակը և վստահ եղեք, որ դրանց 99%-ը ձեր մարդիկ են, որոնք մոտենում են հանրապետական ուսանողների։ Այսօր ասպիրանտուրա ընդունվելու համար մի քանի կրիտերիաներ կա։ Կրիտերիա համար առաջին, գերազանց։ Պարոն Ավակյան, ես էլ եմ ասպիրանտուրա ընդունվել և ինձ մի բացատրեք։ Ձեր ժամանակ այդպես բաներ չկար։ Բայց մեր ժամանակ ձեր Ռադիմ Մարտիրոսյաններ, ձեր Արամ Սիմոնյաններ ժամանակին կրիտերիաներ են հստակ, ուզում եք նորից կրիտերիաներ խստացրեք, գնացեք նստեք, հետևեք այդ։ Եթե մարդիկ, եթե կտնեք այդ ժամանակ, բարձրաձայն է։ Մեր երիտեվը հայտարարել է, որ ինքը որպես միավոր այդ նախաձեռնության հետ կապ չունի, այդ նախաձեռնությունը ասվածը հասկանալ, դա ես ասեմ, ձեր նախաձեռնությունը ինչքանով է վատ, եթե այդ նախաձեռնությունը լավ, ո՞ր նախաձեռնությունը, ինչպես միշտ։